Երկրի առաջնորդը դա տրենդ ձևավորող է։ Ինքը ցույց է տալիս, թե ինչպիսին է պետք է լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Դու դա ես մեզ ցույց տալիս։ Դա ես տրենդ սարքում։ Մենք այդպիսի տրենդերը մերժում ենք։ Դա խայտառակություն է։ Խայտառակություն է մեր ժողովրդի համար։ Հետևաբար մենք պետք է մեր ընտրությունը ճիշտ կատարենք։ Եվ պետք է հասկանանք, որ ով ընտրում է Նիկոլին, ընտրում է Ալիևին։ Այն, ինչ անում էր այս մարդը, անում էր Ադրբեջանի օգտին, ենթադրաբար իրենց նաև ցուցմունքով։ Մի տեղ ասել եմ, սրա պուլտը գտնվում է Ադրբեջանում։ Այդ պուլտը գտնվում է Իլհամ Ալիևի ձեռքին։ Հիմա մենք այդ պուլտը պետք է վերադարձնենք Հայաստան և Հայաստանի ղեկավարը պետք է կառավարվի միայն Հայաստանի շահերով, հայ ժողովրդի շահերով։ Համաձայն եք։ Ուրեմն միասին, միասին, միասին կռնանք։